երևակայենք, ինչպես ուսանողս ասաց, գործ ունենք ազգային իշխանությունների հետ եւ մոդելավորենք այդ իրավիճակը ձեր վճռորոշ դերակատարությամբ, ձայնով, եթե անալոգիան տանենք բոլշևիկների հետ, առաջինը հողի մասին դեկրետ, խաղաղության մասին դեկրետ, դուք ամենաառաջին քայլով ինչ եք տեսնում, որ իրոք ամենաառաջնահերթ պետք է լծվել դրան, հատկապես հաշվի առնելով, որ Ադրբեջանում ու Թուրքիայում առանձնապես մեծ ուրախությամբ չեն ընդունելու այդ ազգային իշխանափոխությունը Հայաստանում։ Ուրեմն առաջին հարցս ապագային միտված ու խիստ այսպես ստրատեգիկ, պրագմատիկ մակարդակում ինչը պիտի լինի առաջին քայլը, իսկ երկրորդ հարցը արդեն անցյալից եւ փոքր ավելի հուզական, Արցախյան առաջին հաղթական պատերազմի դերակատարներից, հրամանատարներից, որոնք վաղուց արդեն մեզ հետ չեն, լքել են այս աշխարհը, ում եք ամենահաճախը հիշում կամ կարոտում։ Մոնդեի, վերջից սկսեմ։ Շատ հետաքրքիր կերպար է եւ ցավով պետք է ասեմ, երևի մոտավորապես 1.5-2 տարի է Մոնդեի մասին ոչ ոք չի խոսում։ Գիտեք ինչու։ Որովհետև այն բանը, լրատվամիջոցը, որը փորձի Մոնտեի նկարը ցույց տալ, Մոնտեի մասին խոսալ, փակում են։ Եվ այս իշխանությունը ոչինչ չարեց, որ այդ մոտեցումը ուղղակի փոխի, կարող էր անել։ Որովհետև ազգային այդպիսի կերպար, ազգային հերոս պետք չի։ Հիմա մի սերունդ անցնի, ոչ մեկը չի հիշելու, որ Մոնտե գոյություն ուներ։ Պատմաբաններն են ինչ-որ իմանալու։ Բայց ամենից վառ, հետաքրքիր, իր ամեն ինչով, էլի, ահավոր ռոմանտիկ, շատ շատ ռոմանտիկ էր, բայց շատ սենց ուտվող հետաքրքիր կերպար էր։ Ամենից շատը երևի ավելի շատ սենց իրեն հատուկ առանձնացնեի եւ կրկնեմ, չեն խոսում դրա մասին։ Երբ որ ասում ես, ասում է, ինչ անենք, որ հենց բան անենք Մոնտեի մասին, ալիքը Facebook բան մա, սա բան են, մանջատում են։ Ադրբեջանը ինչ որ դիմել է, ասել է ահաբեկի չէ եւ վերջ, եւ Հայաստան ոչինչ չի արել էսա 2 տարուց ավել արդեն, որ այդ բանը փոխի եւ հնարավոր էր դա անել։